Դիակի վրա արկա է եղել դանակի 7 հարված, ինչպես է 26-ամյա երիտասարդը սպանել տրանսգենդեր կնոջը, հայտնի է նաև նրա անունը, բացառիկ մանրամասներ։ Շամշյան կետկոմի տեղեկություններով ՆԳՆ ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության աշխատակիցները հայտնաբերել են 3 Երևանում առանձնակի դաժանությամբ 28-ամյա տրանսգենդերին սպանած կասկածյալին։ Ըստ սկզբնաղբյուրի, ոստիկանության կենտրոնական բաժնում օպերատիվ տեղեկատվություն է ստացվել այն մասին, որ ենթադրյալ սպանություն կատարողը Արմավիրի մարզի բնակիչ 26-ամյա Էրնեստ Յենը, որը նույն օրը Toyota Magnish-ի ավտոմեքենայով Արմավիրի մարզից ժամանել է Երևան եւ կողբացի 1 հասցեի մոտ կայանել ավտոմեքենան, ապա բարձրացել է 11-րդ հարկի 51 բնակարան, որտեղ սուր կտրող ծակող գործիքով բազմաթիվ հարվածներ է հասցրել 28-ամյա Ադրիանա Լեի մարմնի տարբեր մասերին, եւ հանցագործության հետքերը ոչնչացնելու նպատակով դին եւ բնակարանը այրել։ Այսօր գիշերը ժամը 02:30-ի սահմաններում Էրնեստ Յեն Բավրա սահմանային անցակետով փորձել է լքել Հայաստանի Հանրապետության պետական սահմանը, սակայն ոստիկանների օպերատիվ գործողությունների արդյունքում նա բռնվել է եւ սպանություն կատարելու կասկածանքով տեղափոխվել ոստիկանության կենտրոնական բաժին, որտեղից էլ նրան ներկայացրել են Հայաստանի քնչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների երկրորդ քնչական բաժին, որտեղ դեպքի փաստով 3 նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նախոստովանել է կատարվածը, դատաբժիշկն էլ հայտնել է, որ դիակի վրա առկա է եղել 7 հետք։ 3 տեղեկացրել էինք, որ առանձնակի դաժանությամբ սպանություն էր տեղի ունեցել Երևանում։ Հրդեհի ահազանգով ժամանած իրավապահները կրակը մարելուց հետո հայտնաբերել էին դի կտրող ծակող գործիքով բազմաթիվ հարվածներով։ Տեղեկությունների համաձայն սպանվածը 28-ամյա տղամարդ էր, որը ըստ հավաքվածների այդ թվում հարևանների տրանսգենդեր կին էր։ Դեպքին այսօր անդրադարձել էր նաև ՀՀ քնչական կոմիտեն հայտնելով մանրամասներ։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, նախաքննության ընթացքում կատարվել են քնչական եւ վարութային անհրաժեշտ գործողություններ, դեպքի վայրի զննություն, արգրավումներ, վերցվել են փորձանմուշներ, տուժողի մարմնական վնասվածքների բնույթը, ծանրության աստիճանը, առաջացման մեխանիզմը եւ մի շարք այլ հանգամանքներ պարզելու նպատակով։ Նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն, հարցաքննվել են 1 տասնյակից ավելի անձինք։ Իրականացված անհետաձգելի միջոցառումների արդյունքում պարզվել է ինչպես տուժածի, այնպես էլ առերևույթ հանցագործություն կատարած անձի ինքնությունը։ Նախաքննական մարմնի որոշմամբ երիտասարդը ձերբակալվել է, նրա մասնակցությամբ շարունակվում են կատարվել վարութային եւ ապացուցողական գործողություններ։ Նախաքննությունը շարունակվում է, ձեռնարկվում են միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ։ Եվ 3 տեղանոցք ու դեռ 4 հատ։ Բայց նաև սպայդրությամբ ունենք, չէ՞, որոշակի տեխնիկական միջոցներ Սևան լճում եւ մոտորանավակներ։ Եվ ոստիկանությունը եւ փրկարար ծառայություն։ Այո, եւ մենք նաև նախատեսում ենք պետական բյուջեի միջոցներով եւ միջազգային գործընկերների աջակցությամբ 8 հատ ներողություն, 4 հատ նավ ձեռք բերել, նավակ, մոտորանավակներ 8 մետր երկարությամբ, որոնք տարին 12 ամիս մոտ 10 մետր երկարությամբ, 10 մետր երկարությամբ, ովքեր որոնք շուրջ տարիա ծառայություն կիրականացնեն Սևանա լճում։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ Սևանա լճում ձկան որսը օրենքով սահմանվածից դուրս գործնականում լինելու է անհնար։ Եվ բայց մյուս կողմից ուզում եմ նաև հիշեցնել, որ մենք նաև որոշակի ընթացակարգեր ենք սահմանել, թե ինչպես պետք է իրականացվի որսը Սևանա լճից, եւ հիմի այսօրվանից մեր ոստիկանությունը, մարզպետարանը, շրջակա միջավայրի նախարարությունը պետք է ակտիվ շփումներ իրականացնեն ձկնորսությամբ զբաղվող մեր հայրենակիցների հետ, որպեսզի ներկայացնեն, թե ինչ է տեղի ունենալու։ Իհարկե, այստեղ մենք մի ուրիշ պրոբլեմ ունենք, խոսքը Սևանի ձկնապաշարների գնահատման հետ կապված պրոբլեմներն է, որովհետև եթե մենք ելնենք մինչև այժմ ունեցած մեր գնահատականներից, գործնականում այսօր Սևանա լճում մասնավորապես սիգձուկ պետք է ընդհանրապես չլիներ, որովհետև այդ պաշարները վաղուց սպառված պետք է լինեին, եւ նաեւ այս է պատճառը, որ մենք միջազգային փորձագետներ ենք հրավիրել գնահատում իրականացնելու համար, նրանք դաշտային կամ ջրային աշխատանքներ ավարտել են։ Պարոն Սիմիձյան, երբ են խոստացել մեզ տան գնահատականը։ Պարոն վարչապետ, սպասում ենք, որ սեպտեմբերին տվյալները կլինեն։
Այսինքն երբ որ մենք օբյեկտիվ գնահատական կունենանք ձկնապաշարների, Սևանալճի ժամանակ նաև տարեկան քվոտաները կսահմանենք, նաև իհարկե Սևանալճի ռազմավարական նշանակությունը մասին խոսելը ավելորդ է, բայց մենք Սևանում լրջագույն պրոբլեմներ ունենք եւ ի հեճուկս նրա, որ մենք մի նախորդ տարի, թե նախանցած տարի հասել ենք շատ բարձր նիշի Սևանալճի, բայց հետագայում օբյեկտիվ եւ սուբյեկտիվ հանգամանքների բերումով Սևանալճի մակարդակը այսօր բավականին ցածր է եւ մենք Սևանա պետք է դարձնենք առաջնահերթություն եւ Սևանալճի մակարդակի բարձրացումը մեզ համար պետք է դառնա առաջնահերթություն։ Նաեւ շատ կարեւոր է ընդգծել, որ այս փաթեթով մենք ըստ էության ապահովում ենք հանրապետության ամբողջ տարածքում բարեկային ոստիկանության ներդրման աշխատանքները եւ վերջին 4 մարզերում, որտեղ չկա բարեկային ոստիկանություն, խոսքը Սյունիքի, Վայոցձորի, Արարատի եւ Արմավիրի մարզերի մասին է, մենք պլանավորում ենք հոկտեմբերին արդեն ներդնել բարեկային ծառայությունը եւ ամեն ինչ կարծես թե ընթանում է ըստ պլանի եւ մենք ամեն ինչ կհասնենք ժամանակին իրականացնել, բայց դրանով աշխատանքը ավարտած չենք համարի, արդեն հաջորդ փուլում մեզ համար առաջնային խնդիր է լինելու բարեկային ոստիկանությունում մասնավորապես կանանց ներգրավվածության աստիճանը բարձրացնելը եւ այսօր արդեն ընդունելության դիմումներն են ընդունվել եւ անմիջապես հոկտեմբերին 4 մարզերում բարեկային ծառայություն հիմնադրելու պահից կսկսվի նոր ուսումնական պրոցեսը, որտեղ ներգրավվածությունը կանանց կլինի մոտ 70-80%, որպեսզի նաև մենք կանանց ներգրավվածության աստիճանը բարձրացնենք։ Այս առումով ուզում եմ ուրախությամբ ընդգծել, որ համաշխարհային տնտեսական ֆորումի կողմից հրապարակվող գլոբալ գենդերային ճեղքվածք զեկույցը, որ չափում է եւ գնահատում է տվյալ պետությունում գենդերային հավասարությունը 4 հիմնական ոլորտներում՝ տնտեսական մասնակցություն եւ հնարավորություն, կրթական ցենս, առողջապահություն, քաղաքական ներգրավվածություն, ուրեմն 2022 թվականը անփոփոխ զեկույցում Հայաստանը 146 երկրների շարքում զբաղեցրել է 61-րդ տեղը, ինչը նշանակում է, որ նախորդ տարվա զեկույցի համեմատ մեր երկիրը դիրքերը բարելավել է միանգամից 28 հորիզոնականով։ Սա կարծում եմ բավականին լավ ցուցանիշ է։ Իհարկե ցուցանիշի բացվածքներում կան բավականին մտահոգիչ տվյալներ, որոնցով մենք զբաղվել ենք եւ կշարունակենք զբաղվել, բայց կարծում եմ ինչու է բարեկային ոստիկանությունը այս առումով շատ կարեւոր, որովհետեւ դա մի պետական գործառույթ է, որ վիզուալ տեսանելի, սա շատ կարևոր հանգամանք է, մնացած ոչ բոլոր ոլորտներում է, որ կանանց նման ներգրավվածությունը երևում է բոլորին ամեն օր, եւ բարեկային ոստիկանությունը այս առումով կարծում եմ ինչ-որ տեղ պետք է կանանց ներգրավվածության մեծացման, այսպես ասած, ավանգարդ լինի, որպեսզի վիզուալ տեսանելի լինի, որպես որ կանայք լիարժեք ներգրավված են եւ իրականացնում են պետական այդ թվում անվտանգային գործառույթներ։ Ես ճիշտ հասկացա, որ ասի Գոր Սևանում նաեւ դրոններով են ծառայություն իրականացնում անօթաչու թռչող սարքերով։ Ճիշտ այդպես, պարոն վարչապետ, թույլ տվեք ավելացնեմ նաեւ, որ պասիվ սեզոնի ժամանակ ջրային բարեկային ստորաբաժանը նաեւ ծառայությունը իրականացրել է։